Բարացի օրեն, Օպեներ առաջ ավարտվեց նիստը, եւ ես առաջարկում եմ նիստի ամփոփում անի հենց օպերատիվ շտաբի ղեկավարը, իմ զրուցակից այս պահին գնել Ցանոսյանն է, պարոն նախարար, խնդրեմ ներկայացնեք թե օրվա ամփոփում որպես եւ թե երկրորդ օրվա երկրորդ նիստի ամփոփում ինչ քննարկումներ, ինչ հանձնարարականներ եղան, ինչ որոշումներ է կայացրել այս օրվա ընթացքում։ Շնորհակալություն։ Գիտեք, որ մենք օրվա ընթացքում մի քանի անգամ համայնքապետարանում նիստեր ենք իրականացնում, մնացած ընթացքում փորձում ենք մեր գործընկերների հետ տարբեր հատվածներում լինել եւ նիստին տրված հանձնարարականների մասով իրականացումը ապահովել։ Հիմա բավական մեծ ընդլայնված կազմով նորից քննարկում իրականացրեցինք, որի նպատակն էր մի կողմից տեսնել, ինչպես է նոր ընթացքում իրականացվել աշխատանքները տրված հանձնարարականները, մյուս կողմից ձևակերպել վաղվա անելիքները։ Մենք կարիք ունեցել ենք նշելու, որ այսօր յուրախություն մեզ բավական ջրի նվազում կա, նահանջ կա, որը հնարավորություն է տվել մի շարք աշխատանքներ կազմակերպել, այդ ուղղությամբ այսօր բավական ակտիվ ենք եղել, թե վթարների վերականգնման տարբեր ենթակառուցվածքների, այդ թվում մի շարք հատվածներում էլեկտրամատակարարման, գազամատակարարման, ջրամատակարարման, մեր բնակության անհրաժեշտ որոշակի առաջին անհրաժեշտության իրերով կամ պարագաներով ապահովման, ինչպես նաև այն հատվածներում, որտեղ ճանապարհների կառուցման հարցեր կա, դրանց իրականացման անընդհատ մեզ Երևանից տարբեր գերատեսչություններից գործընկերներ են մոտենում, ովքեր յուրաքանչյուրը մասնագիտական որոշակի աշխատանք է տանում, սկսած ճանապարհների վիճակի, անելիքների, կամուրջների, շենքշինությունների, վաղնորից մասնագետներ կմիանան, այսինքն անընդհատ բազմակողմանի աշխատանք է, սկսած ամենակարևոր առաջնային աշխատանքներից մինչև աշխատանքներ, որոնք առաջին հայացքից միգուցե թվան, թե հիմա այդքան էլ էական չեն, բայց քանի որ շատ մեծ թիմով ենք աշխատում, փորձում ենք հարցերի հնարավոր լայն շրջանակ սպասարկել, եւ նաեւ մի շարք հանձնաժողովներ աշխատում են արդեն առկա հետևանքների ոչ միայն վերացման, այլ նաեւ գույքագրման, մարդկանց հասված վնասի գույքագրման, որպեսզի հետո նաև դիտարկենք փոխհատուցման հետ կապված աշխատանքները։ Եվ պետք է նաև նշեմ, որ գիտեք, առավոտյան տեղ ունեցավ վարչապետի գլխավորությամբ քննարկում, մենք աշխատանքային խմբով զեկուցեցինք արկավիճակը, անելիքները, եւ կարող եմ ասել նաև այդ քննարկումների արդյունքում երկու կառավարության որոշում կայացվեց կամ ընթացքի մեջ է, մեկը վերաբերում է Լոռու և Տավուշի մարզպետարաններին գումար հատկացնելուն, մենք ընդհանուր այս պահին 300 միլիոն դրամ ենք հատկացնում առաջին անհրաժեշտության աշխատանքները իրականացնելու համար, հասկանալի է, որ սա նախատեսված է ուղղակի մի շարք հրատապ աշխատանքներ անելու համար, պարբերաբար այս գումարները իհարկե կավելացվեն, իսկ ընդհանուր գումարների և ծախսերի մասին գիտեք, որ միլիարդավոր դրամների մասին է խոսքը և դեռ վաղ է խոսել։ Նաև կառավարությունը, հաշվի առնելով ստեղծված իրավիճակը, մեր զեկույցները, թե ինչպիսի պատկեր ունենք, որոշում կայացրեց, որ այս հատվածներում Լոռու Տավուշի մարզի այս տուժած բնակավայրերում, համայնքներում արտակարգ իրավիճակի հետևանքները գնահատվեց, որ հայտարարվի որպես աղետի գոտի, իրենից ենթադրող որոշակի և իրավական և կազմակերպչական գործառույթներով, այսինքն այսօր նաև նախորդ օրվա աշխատանքների, այսպես ասած, զեկուցման արդյունքում կարողացանք ներկայացնել, որ նաև նման որոշման կարիք կա, որպեսզի աշխատանքները շարունակենք համակարգված իրականացնել։ Նորից պետք է նշեմ, որ այսօր մեզ շատ մեծ ծավալի աշխատանք իրականացվեց, որի հնարավորություն նաև ոչ միայն մեր կազմակերպչական մասներ, այլ տվեց արկա իրավիճակը գետի որոշակի հանդարտ լինելը, նախորդ օրվա համատ ուղղակի հանդարտ լինելը, այլապես գետը շարունակում է բավական վարար մնալ, և մենք այսօր բավական երկար խորհրդակցություն իրականացրեցինք տարբեր գերատեսչությունների հետ, մարակրկիտ քննարկելու առկա իրավիճակն ու տրվել են մի շարք հանձնարարականներ, վաղը նույնպես շատ ակտիվ օր է սպասվում, մի շարք ոլորտներում անելիքներ ունենք։ Ուրախացնող է նա, որ բավական վայրերում կարողացել ենք ջրամատակարարումը, էլեկտրամատակարարումը, գազամատակարարումը ապահովել, դեռ իհարկե խնդիրներ կան, բայց էապես քանակը փոխվել է։